Եկի համար շատ ավելի համեր ցուցանիշներ էին արձանագրում։ Սակայն այն Հայաստանի կառավարությունը տարվա սկզբից կարծել է, որ հնարավոր է ապահովել մոտավորապես 7%-անոց, այդ ինչպես դա եղավ կամ մոտ է դրան անցած տարին, և այդ կանխատեսումը դուրս է եկել փաստորեն մնացածներից ավելի մոտ այս իրողությանը, բայց միևնույն է, իրողությունը մնացել զարմանալի։ Հայաստանի տնտեսական աճը, որ այդքան ուրեմն մեծ ցուցանիշ ունի, ամրապնդվում է նաև համախառը ներքին արդյունքի աճի ցուցանիշով։ Անցած տարվա նույն ժամանակահատվածի համար համեմատ մեր ՀՆԱ-ն աճել է 8.5%-ով։ Սա նույնպես շատ պատվավոր ու շատ մեծ թիվ է։ Բայց մենք արձանագրում ենք, որ այն աճը, որը կառուցված է եղել հիմնականում արդյունաբերության մեջ, շինարարության մեջ և առևտրաշրջանառության մեջ աճի մեծացող տեմպերով, իր ծնում է իր մեջ ոչ միայն բավարարության զգացումներ, այլ նաև, ինչպես պրոֆեսոր Բանասերյանն է դիպուկ նկատում և ինքը դրա մասին ավելի մանրամասն խոսի, պարադոքսներ և անորոշություններ, որոնք ավելի շատ են, քան այն պոզիտիվ դիտարկումները, որը մենք կանենք հիմա ելնելով այդ թվերից։ Ուրեմն արդյունաբերություն, շինարարություն, առևտրաշրջանառություն, արտաքին առևտրական տնտեսական գործունեություն։ Մենք արձանագրում ենք, որ եվրասիական տնտեսական միության առևտրական շուկան, տարածքը ամենանպաստավորն է Հայաստանի պատրաստի արտադրանքի ավելացման համար։ Ընդ որում, վերջին 3 տարվա ընթացքում, չհաշված պանդեմիայի 1 տարին, Հայաստանի համար եվրասիական տնտեսական միության տարածքի դերը գնալով մեծացել է։ Եթե նախապանդեմիկ շրջանում այդ տարածքը հանդիսանում էր մեր արտահանման և ներկրման ծավալի մոտավորապես 27%-ը, իսկ դրանից առաջ 25%-ը, ապա այս սահմանային տարվա ցուցանիշով այն արդեն կազմում է մոտ 30%-ը։ Ես իմ կողմից ավելացնում եմ, որ ճիշտ աշխատանքի և մի ճիշտ դիրքավորման պայմաններով մեր երկիրը կարող է էլ ավելի մեծացնել իր տնտեսական կապերը այս տարածքի հետ, գերազանցելով 30% ցուցանիշը տարվա վերջում։ Ուզում եմ ասել, որ մենք ոչ ունենք մի սպեցիֆիկ իրավիճակի հետ, և առևտրատնտեսական հարաբերությունների զարգացումը և տնտեսության զարգացումը աննախադեպ մասշտաբներով իր հետ ծնել է նաև զուգահեռ ընթացող պրոցեսներ, և դրանցից ամենադրամատիկը աղքատության աճն է։ Այո, ճիշտ է, որ մենք տարվա արդյունքում, տարվա վերջում ունենալու ենք ծայրահեղ աղքատության որոշ կրճատում, բայց միաժամանակ համաշխարհային բանկը և մյուս վարկանիշային կազմակերպությունները ահազանգում են, որ մենք երկրից տնտեսական աճի հետ միասին նրա կողքի տարվավերջում ունենալու ենք երկրից աղքատության աճ, և այդ աղքատության աճը տարվա սկզբի 27%-ի փոխարեն տարվավերջում կարող է հասնել ընդհանուր 42%-ի, 48%-ի, և սա ամենամեծ մեր ահազանգն է Հայաստանի իշխանություններին, քաղաքական դաշտին, հասարակական ակտիվին, որպես և մասնավորապես գիտակորցագիտական հանրությանը, որ մի լարելով ջանքերը, միավորելով ուժերը, ինտելեկտուալ փնտրտուտի ճանապարհով փորձեն մեղմել այս շատ վատ ցուցանիշի ահագնացող արդյունքները մեր հասարակության վրա։ Ես ուզում եմ ասել, որ վերադառնալով դրական իրողությունների դար, որ այս 6 ամսվա ընթացքում անցած տարվա 6 ամիսների համեմատությամբ ավելացել է թե արտահանման աճի ծավալները ԵԱՏՄ-ի ուղղությունով, թե ներկրման ծավալները։ Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի խոշորագույն տնտեսական գործընկերը, Ռուսաստանը Հայաստանի խոշորագույն ներդնողն է, ռուսական շուկան Հայաստանի պատրաստի արտադրանքի խոշորագույն շուկան է, Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի խոշորագույն ներկրողը մասնավորապես Էժան գազի և 100%-ով Թորենի հաշվին,
ռուսական ընկերությունների ներկայությունը Հայաստանում բազմակիորեն մեծացել է, ռուսական ժամանակավոր աշխատանքային միգրանտները էական նշանակություն ունեն Հայաստանում առևտրի եւ ապրանքների եւ առևտրաշրջանառության զարգացման վրա եւ այդ մասին են գործակիցները այսօր խոսել եւ Ռուսաստանի հետ մեր առևտրատնտեսական համագործակցությունը խոշորագույն ներդրումներ մեր երկրի անվտանգության ապահովության ուրեմն ամրապնդման վրա։ Սա ես ասում եմ այն բարի պատճառով, որ մենք արձանագրում ենք, որ վերջին շրջանում ահագնացել և ուժգնացել է հակառուսական քարոզչությունը Հայաստանի քաղաքական հասարակական դաշտում, հայ-ռուսական բարեկամության և ռազմավարական դաշինքի հակառակորդները փորձում են սևացնել նաև եվրասիական ինտեգրման գործընթացի մեր մասնակցությունը, կեղծելով իրողությունը և տարածելով լուրեր իբր թե որ Հայաստանի ժամանակի 2013-14 թվականներին հրելով գցեցին ԵԱԿՄ-ի ծուղակի մեջ, մենք պնդում ենք, որ դա ոչ միայն այդպես չէ, այլ համոզված ասում ենք, ինչպես վերջի 3 տարին պրոֆեսորներ Թավազյանի և Մանասերյանի հետազոտությունների հիման վրա, այնպես էլ այսօր մենք պնդում ենք, որ եվրասիական շուկան անփոխարինելի է Հայաստանի տնտեսության համար, որ եվրասիական ռեսուրսները ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև գնացող մեծացող համագործակցությունը Բելարուսի և Ղազախստանի հետ, որը նույնպես տպավորիչ ցուցանիշներ են արձանագրում, հնարավորություն են տալիս մեզ ասելու, որ այս համագործակցության վեկտորը շարունակելու է մնալ կարևորագույնը մեր ոչ միայն առևտրատնտեսական, այլ նաև քաղաքական և անվտանգային կապերի համար։ Եվ վերջինը, մենք այսօր կանենք երաշխավորություններ, որոնք որ շատ կարևոր են, որպեսզի մեր երկրի ղեկավարությունը և քաղաքական դաշտը նկատի ունենա, և խոսում են եվրասիական ինտեգրման գործընթացին մասնակցելու համար։ Այսօր ընդառնում է, գիտեք, եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը, խորհրդի նիստը Բիշկեկում, և այսօր տեղին է այդ առիթով խոսել այն մասին, որ մենք մեր ջանքերը եվրասիական շուկայով պետք է մեծացնենք և մեծացնենք մեր ակտիվությունը եվրասիական տնտեսական հանձնաժողովում, որպեսզի կարողանանք ստանալ մթնոլորտ, որտեղ Հայաստանում կզարգանա իրական սեկտորը, արդյունաբերությունը, վերամշտ կողմասնավորպես արդյունաբերություն, ինչու՞ չէ գյուղատնտեսությունը, և դա հնարավորություն կտա մեզ խոսելու այն մասին, որ մենք լիարժեքորեն կարողանում ենք օգտվել Հայաստանի ժամանակին ընձեռված այս բարեբախտությունից, այս հնարավորությունից։ Շնորհակալություն իմ ներածական խոսքը լսելու համար, ես սիրով խոսքը փոխանցեմ ըստ ամենակարգ սկզբում կլսենք պրոֆեսոր Մանասերյանին, որտեղ նրա հետազոտությունը ներածական բնույթի է, այնուհետև կլսենք պրոֆեսոր Թավազյանին, համացեք պրոֆեսոր։